Grigore Narecați, Matian Vohpeșgutian, Ban Ize, Sărti Horcheriț, Hoscastuțo Het. Evaș din Eranțet, Voronc Vohpagin, Eranac Neri, Hamadzain, Hosker în Șaraharum, Horinum Harmar, Amen Mitori Verciun, Mievnu Ingire de Nelov, Vorov Artasuc, Hoseț Nelucea, Mormochețuții, Aravel Sasti, cu sur în Cemlum Sărti Țavere. Ուստի ես ինքս սկլուխն անցած այժմ այդպիսիների, որոնք լալագին բանաստեղծություն են եղանակում, նրանց ողբաձայն հետեծանքներով վշտակիր հոգիս եմ պարզում, ահա, որը չի մեռել դեռ բոլորովին աշխարհի համար, ոչ էլ իսկապես կենդանի է նա աստուծո համար. Ոչ իսկապես ջերմ, ոչ էլ ցուրտ իրոք, ըստ ավետարանչի առակի գրած իր հայտնության մեջ, որը երիցս ատելի է երյակ տերությանն ու ամենատեսարարչությանը. Այս է եղանակն ամենահարմար, թաղցությունը մեր նկարագրելու, հանգավորելով յուրաքանչյուր տող, որով և հոգու հույզերը տխուր ևս առավել են հնչում սրտառուջ. Դրամական պարտքն ուրանալով ես, վատս, հիրավի, գործովս անարժան մատնվել եմ վաղտույ ժուտուգանքի, կրկնահանցագործս վատնիչս կորած, գանձին արքունի, որ մեծ աստուծո հաշիվ պետք է տա և պատասխանի, պետք է բյուր քանքար, մինչդեռ ես չունեմ կշիռ մի ունկի. Ես, անվարեխոս դառն արգելքի տակ կապկապված գերի, ճաշակում եմ խիստ ցավ ու հեծություն խավարում բանտի, տանջվում եմ անոք հեկ ողորմելիս առանց պաշարի, ինձ համար ողբի մի այլ եղանակ այստեղ ընտրեցի, և այս խոսքերովս այն կսկծալի կոծի փոխեցի, նույն չափով ու նույն վերջավորությամբ ես շարադրեցի թիվ անհատելի և խորհրդավոր երկիակ տասնյակի, հնոց նախկատության մրգվում է ամեն կողմից ուժգնակի, անպաշտպան, թշվառ, դրված է տխուր սիրտն իմ գրավի, ապա շնոր տկար մարդ եմ ենթակա միշտ վրիպանքի, շուտով ինձանից անզիջում կերպով դատ կպահանջվի, սկայարանս մահվան ու մեղքի զենքով կխոցվի, գերիս անփախուստ կերպով մատնված բռնի աղտերի, հոշոտում է ինձ սաստը սուր սրով իր սարսափելի. Այժմ վանից նույնիսկ երբեմն եմ հիշում ես դատաստանի, անլույս մռայլը չարատես աչքիս առջև կփռվի, անոք կապկապյալ եղկելիս մատնվել եմ տարակույսի, երևում է ինձ պատկերը երկյուղ ազդող վերնայինի, տաշտարոսի մեջ անարև սաստիկ և անծածկելի, գեհենի հրում մորմոքվում է հույժ անձն իմ եղկելի, անհայտ ու անհետ կորած կործանված անդնդում մեղքի, ահա ունեցածս արծատն ամպիտան, որ արժեք չունի, որ չի ընդունվի տերունի գանձում և չի անբարվի, հանցանքս է պխտոր և ձեռքս անմաքուր աննվիրելի, բայց ես սրտաբեկ, մատները շարժելով, հուսալով դարձի, երեսս հողին պաղատում եմ քեզ, դու մայիր Հիսուսի, բարեխոս եղիր ինձ մեղավորիս, երկնից իսկուհի, մաղթիր քավություն ինձ, ով զորավոր փրկունակ կյանքի, թող երկրի վրա միշտ օրհնություններ, բուրումներ խունկի, և անուշահոտ յուղեր մատուցվեն քեզ ախորժելի. Իմ այս ողբերի հյուսվածքի վրա ես մի ուրիշ մաս ևս ավելացրի, շնորհապարքև մեծ բարերարին առատ արցունքներ ընծաբերեցի, չկարողացա չափելով երբեք գտնել խորություն ես իմ կորստի, հազիվ թե հակիրճ խոսքերով միայն ես նրան հանդես բերել ճանացի, չհասա նրան ես մինչև անգամ արագացնելով թևերն իմ մտքի, խորունկ մեղքերից խելքս պարտված բարկության բաժակն իմ ձեռքը առի, տարակուսանքի տարտամությունն իմ ես ինքս իբրև մահ ճաշակեցի, և այժմ էլ ահա հանցանքներ սանդիվ երգեցի ձայնովն իմ ողորմելի, մի աներևույթ բարկ կրակարան բորբոքվում է մեջս անզովանալի, ասես թե անտես հալոց քուրաներ եռում են սաստիկ անշիջանելի, թունավոր նետի սլակներ կան սուր շտեմարանի խորքը իմ սրտի, ցավառիթ խիթեր մահացու կերպով խոցում են բոլոր երակներս լյարդի, ճեպելու անճար աղիքներիցս չեն կարող ելնել ցավերն երկունքի, երիկամունքներն իմ երկու կողմից այրում է ջերմը անդարմանելի,
Անչափ կուտակված դառն մաղձն ահա նախադուրն է իմ հասել կոկորդի։ Շնչափողիս մեջ հնչում են ուժգին վհատեցուցիչ ձայներ ավաղի։ Էությանս բազում մասերը ներհակ իրար դեմ ելել են պատերազմի։ Կասկածանքների վախով վարանած մատնվել եմ ես անհուն տագնապի։ Թեև հարազատ ջարդում են իրար դավաճանաբար, ինչպես թշնամի։ Թաղված մեղքերի գարշելի տիղմում ոչ մեռած եմ ես և ոչ կենթանի։ Հայացքս քեզ եմ ուղղում, բարերար, կասկածը սրտումն իմ պատճապարտի, որպեսզի կյանքի անհույս այս վիհից դուրս հանես դու ինձ, լույսին անցկալի։ Նա, որ Մատյանը այս շարադրեց, երջանիկների շարքում պսակվի։ Ակնկալելով ողորմությունդ, անարատներին թող հաղորդակցի։ Եվ հանուն բան աստծու ցենման, բարեգործությամբդ կենթանանա։ Գովյալ շուրթերիդ օրհնությունը թող գիրքը սնծայողի գլխին միշտ մնա։ Հաստվի ըղձական ստողսոսնյան խոսքը առակի։ Բարձրյալ, քո հոգով պատկերագրիր անեղծանելի նորոգման համար, քանի որ դու ես ներողը միակ, ով ներողամիտ, փառք քեզ հավիտյան, ամեն։